տեսակի շնչուղիների արվածքները դա կյանքի համար վտանգավոր են։ Երբ որ գտնում են կլինիկայում, ավելի կառավարելի են այդ հիվանդները։ Բնականաբար ամթա հսկողության տակ են, եւ գտնում են հսկողության տակ վերակենդանաբանական բաժանմունքում։ Ներքին օրգանների արվածության մասին։ Ներքին օրգանների արվածության մասին երբեք չի կարելի խոսել։ Այստեղ միայն շնչուղիների արվածքը նկատի ունեն վերին եւ ստորին շնչուղիները։ Դա արդեն կերևա երրորդ չորրորդ օրը որոշակի հետազոտություններ անելու հետո եւ որոշակի կլինիկական պատկեր ունենալուց հետո։ Բոլորը երիտասարդ են։ 18-18։ Դե բնականաբար եթե երկուսը ժամկետային, մեկը սպա։ Բոլոր հիվանդները բոցից են այրվել, որտեղ եղել է կրակ, իսկ բոցից այրվածները հարաբերական խոր են լինում։ Իրենց դեմքը ինչ վիճակում է։ Այն մարդ, այն ձևորներին, ովքեր դեմքը այրված և գլուխը բնականաբար այտուցված է։ Նրանց վիճակը ծայրահեղ ծանր։ Ոչ, ծայրահեղ ծանր չէ։ Էլի եմ նշում։ Բայց այսպիսի բան եմ ասում, երիսս կրկնում եմ։ Այրվածքային հիվանդությունը ավելի շատ վտանգավոր է լինում երրորդ չորրորդ օրը, երբ որ զարգանում է ինտոքսիկացիա կամ թունավորում օրգանիզմի, այսինքն այդ արգասիկները ներծծվում են արյան մեջ։ Այդ ժամանակ մենք ավելի ինտենսիվ ենք պայքարում։ Որպես մասնագիտական կարծիք, քանի որ պարզ է արդեն, որ վիրավորներն ավելի են, քան 3-ն է, ձեզ զանգահարել են այլ հիվանդների հետ կապված կոնսուլտացիայի կամ մասնագիտական աջակցության հետ։ Զանգահարել, եթե զանգահարի, մենք պատրաստ ենք։ Երբ մի այսպիսի հարց կներ եք, դեպքից փաստորեն առնվազն 6 ժամ հետո են ձեզ մոտ եղել, բնական է, դա նորմալ է, զինվորական բոլոր անձինք, ովքեր գտնվում են զինվորական ծառայության մեջ, առաջինը պետք է հոսպիտալի, որի ուծ է մասին դիմեն, այնուհետև տեղափոխեն քաղաքացիական հիվանդանոց, որը կցված է հոսպիտալին, որ մեր նեղ մասնագիտության հետ կապված հարվածքային բաժանմունքում են բուժում զինվորականները, առաջինը պետք է գնահատեն զինվորական բժիշկները, այնուհետև տեղափոխեն մեզ մոտ։